մանուր արմախ մտքերի մեջ էի Տերը հետևյալ խոսքերը դրել սրտիս մեջ, ու այսօր Աստվածաշնչից խոսալու եմ մեկ հերոսի մասին, մեկ անձնավորության մասին, ով որ Աստվածաշնչի մեջ կանել երևացող անձնավորություն չէ։ Եթե ձեզի հարցնեմ, ուսեմ Աստվածաշնչյան հերոսների անուններ տվեք, ամեն մեկը գիտեք, չէ՞, անուն Աստվածաշնչյան հերոսի։ Օրինակ կարող եք ասել մի քանի անուն։ Բավականին անուններ գիտեք Աստվածաշնչյան հերոսներից, բայց միևնույն է չտվեցիք այն Աստծո հսոր ծառայի անունը ու մասին այսօր խոսալու ենք։ Ու գիտեք իրակյանքից մի անգամ կարևոր բացահայտում, որը ուզենամ ամեն մեկս ենենք մեր կյանքի մեջ, բայց մինչև այդ անձնավորությանը կանցնի, եկեք միասին նայենք Հոբի 8-րդ գլուխը։ Դեք Հոբի 8-րդ գլխի մեջ շատ հիանալի խոսք կա, բայց այսօր ես կուզենամ, որպեսզի միասին մենք ուշադրություն դարձնենք մի քանի համարի, որ նրա առաջնորդում է մեզ օրհնությունների մեջ։ Հոբի 8-րդ գլուխ 5-րդ խոսքից են կարդում. Եթե դու կանուխ դեպի Աստված դառնաս և ամենակարողին աղաչես, եթե դու մաքուր և ուղիղ լինես, նա այն ժամանակ անպատճառ կզարթնի քո համար և կապահովցնի քո աշտարության բնակարանը, թեպետ քո սկիզբը տստիկ լինի, քո վերջը շատ կմեծանա։ Գիտեք, հետ աշխիրը հատկապես այս 7-րդ խոսքի վրա հաճախակի մենք որպես քաջալերակ հիշում ենք, որ ասում է, թե քո սկիզբը փոքր լինի, այն շատ է մեծանալու։ Բայց կուզենամ նայենք 5-րդ խոսքից, որի մեջ մենք կտեսնենք մի հատ հրաշալի դիրք, որը յուրաքանչյուր քրիստոնյա ունենալու է, եթե մենք Աստծուն դառնանք և ամենակարողին աղաչենք։ Գիտես, շատ անգամ մենք մտածենք այն օրհնությունը, որի կարիքը մենք ունենք, այն խոստումը, որը գործելու է մեր կյանքի մեջ, ավելի մեր հավատքը զորացնելով, ավելի մեր ունեցած փոքրությունը մեծացնելով իր հզոր ներկայության մեջ, շատ անգամ այդ օրհնությունը մենք խնդրում ենք Աստծուց, բայց մենք տեսնում ենք մի հատ կարևոր հրահանգ, եթե մենք կամուխ դառնանք Աստծուն ու փնտրենք իր երեսը, եթե մենք մեր սրտերը դարձնենք իրան, գիտեք, ես խոսքի վրա կուզենամ հետեգալին վրա ուշադրություն դարձնենք, ամեն առավոտ որն է քո առաջի աղաղակը, երբ որ ամեն առավոտ ու վեր ես կենում քնիցը, ամեն առաջի հեշտին քո գործերը, քո կարիքները, քո դժվարությունները դեք ու մտքի մեջ, թե ուղղակի Աստծո անունը կկանչես քո կյանքի մեջ, որն է քո փնտրտում կտես երկրի վրա։ Գիտեք, մենք ամեն մեկս երկրի վրա ապրելով հանդերձ ունինք փնտրտում մեր կյանքերի մեջ, և որն է փնտրտումը, որը կա մեր կյանքերի մեջ։ Աստծո խոսքը ինձ ասում է, երբ որ մենք փնտրենք Աստծուն, երբ որ մենք կանուխ վեր կենանք, երբ որ մենք ամենակարողին դառնանք և աղաչենք իրան, այն ժամանակ մեր օրհնությունը կգա, երբ որ մենք մաքուր ու ուղիղ լինենք իր ներկայության մեջ, այն ժամանակ մեր օրհնությունը կգա։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք խոսում ենք օրհնության մասին, Աստծո օրհնությունը իրականում մենք յուրաքանչյուրս ունենք այդ օրհնության կարիքը, բայց կա ճանապարհ, որով մենք ընտանալու ենք, ու հանկարծ Հոբի կրկի մեջ հեղինակը Աստծո խոսքը այդարում է հետևյալը, ու այդ ժամանակ թեպետ քո սկիզբը պստիկ է լինի, քո վերջը շատ կմեծանա։ Գիտեք, մենք ամեն մեկս մեր կյանքերի մեջ ունենք մի հատ փոքրություն, մենք ամեն մեկս մեր կյանքի մեջ ունենք այդ փոքրությունը, որ երբ որ գնայինք իրավիճակներին, փոքր բաներ են, փոքր մարդիկ են, այս երկիրը մոտ 7 միլիարդ մարդ ունի, մենք ինչ ենք այս երկրի մեջ, փոքր ազնվորություն, գուցե մեր հայկական տները, գուցե որտեղ որ ծնվել ենք, կանե բարեկեցություն չի եղել, գուցե շատ ու շատ բաներ կա, որի պատճառով մենք մտածենք մեր փոքրության մասին, բայց երբ որ մենք դառնանք տիրոջ ու կփնտրենք իր երեսը, տիրոջ խոսքը ասում է, թեև քո սկիզբը փոքր է լինի, Աստված շատ մեծացնելու և օրհնելու է։ Ու մենք գիտենք Աստվածաշնչյան շատ հերոսների, ինչպիսին Դավիթն էր, որ իրականում Տեր իրան մեծացրեց և օրհնեց, բայց կուզենամ նայենք նաև շարունակության խոսքը, բայց աղե հասցրու առաջի սերունդից
եւ ուշ դարձրան նրանց հայրերի քննությանը։ Գիտեք, հետ աշկիրը մենք կտեսնենք մղում հարցրա առաջի սերունդից եւ ուշ դարձրա իրաց հայրերի քննությանը, որոնք իրանք տվել են, որովհետեւ մենք երեկվանն ենք եւ չենք հասկանում, որովհետեւ ստվել է մեր օրերը երկրի վրա, ահա նրանք ես կսովորեսնեն եւ քեզ կասեն եւ իրենց սրտերից խոսքերը կարդասանեն։ Մենք կտեսնենք, թե Աստծո խոսքը մեզի կմղի խորհրդակցության հարցնելու այն մարդկանց, ովքեր փորձ ունի, ովքեր իրաց փոքրությունից տեր իրան շնորհ կերել է, ու իրան ավելի մեծ ծել են եւ ավելի զորավոր ընտածքի մեջ է։ Ինչու համար, որովհետեւ հոգու Աստծո խոսքը ինքեդեւյալն ասում, որ մենք իրականում շատ քիչ փորձ ունենք եւ շատ քիչ բաներ գիտենք։ Ու գիտեք, լավագույն փորձառությունը, որ մենք եշպեւ է որպես քրիստոնյաներ ունիք մեր կյանքի մեջ, Աստվածաշնչյան հերոսների օրինակներն են։ Աստվածաշնչյան են օձյալների, ծառաների օրինակներն են, որոնց կյանքի մեջ մենք իրականում կտեսնենք Աստծո հզոր ներգործությունը, որոնց կյանքի մեջ մենք կտեսնենք Աստծո զորությունը, որոնց կյանքը Աստված վերցրեց իրաց փոքրությունից, բայց շատ խիստ մեծացրեց, որոնց կյանքը Աստված վերցրեց եւ տարաբոշտությունների մեջ։ Երբ որ մենք սկսենք նայել իրաց կյանքի օրինակները, մենք կտեսնենք Աստծո խոստումների իկադարացվել իրաց կյանքի մեջ։ Ու անգամ եթե մենք վերցնենք ու նայենք եկեղեցու պատմությանը կամ մեր մեջ եղող շատ մարդկանց կյանքի պատմություն, մենք կտեսնենք Աստված վերցրել է փոքրությունից, բայց իր խոսքը իկադարած է իրաց կյանքի մեջ։ Ու գիտեք, այս ամենը խոսում է Աստծո փախտի մասին։ Այս ամենը խոսում է Աստծո խոսքի զորություն ունենալու մասին, ու մենք ամեն մեկս կանչված ենք այդ խոսքի զորությունից կշտանալու համար։ Ու մենք խոստում, որ իմ սրտից մեջ եկավ հինգշաբթի օրը աղոթքի ժամանակ, որ իմ սիրածս համարներից մեկն է, որը կուզենամ կարդամ ձեր համար առաջի կորինտացիների երկրորդ գլուխը, մենք կտեսնենք ստեր միամ աստվածային խոստում, որ Աստծո խոսքը Պողոս առաքյալի միջոցով տալիս է Կորինտոսի եկեղեցուն, ու այդ հայրության մեջ ես տեսա այս խոստումը իրականում մեր քաղաքի, մեր երկրի եւ Քրիստոսի եկեղեցու համար է։ Առաջի թուրք կորինտացիների երկրորդ գլուխը հրաշալի համար վստահ եմ շատերը գիտեք այս համարները, բայց ուզում եմ նորից կարդալ ձեր համար, այլ ինչպես որ գրված է, ինչ որ աչքը չի տեսել եւ ականջը չլսեց, մարդու սիրտը չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար։ Գիտեք, մի հատ զորավոր խոսք, այն ինչ աչքը չի տեսել ու ականջը չի լսել ու մարդու սրտի մեջ չի ընկել, Աստված պատրաստել է իրան սիրողների համար։ Դու սիրում ես Աստծուն, դու սիրում ես Աստծուն, դու կյանքդ պատկանում է Աստծուն, Աստծո խոսքը ասում է Աստված պատրաստել է իրան սիրողների համար։ Ու մենք ամեն մեկս կանչված ենք այդ պատրաստած օշնությունը վերցնելու համար։ Բայց մի հատ կարևոր բան, որը տեղի է ունենում, ուզում եմ շարունակությունը նայել 10-րդ համարը, ինչի համար շատ անգամ մենք համախտագությամբ խոսում ենք այս մասին, ինչն է վկայությունը, որ մենք մեր սրտերի մեջ հասկանում ենք, որ Աստված ինքը օշնություն է պատրաստել թե իր եկեղեցու համար, թե այս քաղաքի ու թե այս երկրի համար։ 10-րդ խոսքը ասում է, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բաները քննում է եւ Աստծո խորը բաներն է։ Մենք տեսնում ենք պատասխանը, Աստված ինքը առաջի հերթին այդ օշտությունները ինչ քո կյանքի մեջ կբերե, ինքը կհայտնի իր հոգով։ Աստված իր հոգու միջոցով կբացահայտի քո համար այն օշտությունները, այն ծրագրերը, որը ինքը ունի, այդ օշտությունների մեծությունը աշկը չտեսած ու ականջը չլսած մեծություն ունի։ Գիտեք, իրականության մեջ մենք որպես մարդի ու ապրելով տեխնոլոգիական տարի մեջ, մենք շատ ու շատ տեղեկացված ենք։ Առաջին տարի մարդը ընդամենը 100 տարի առաջ մարդի տեղեկացված չէին կա։ Ընդամենը 30 տարի առաջ մարդի տեղեկացված չէին։ Գիտեք, երբ որ մենք վերցնենք մեր անկախության տոնը, մեր երկրի տոնը, որը մենք տոնեցինք 3, հիանալի է, երբ որ կմտածենք 91 թվականը, երբ որ հեռու ենք գնում, մենք սկսենք տեսնել, այդքան տեղեկացված չէին։ Մենք իմացանք հայտարարությունը, ուրախացանք, շատ լավ էր, բայց կան է չկար այդ գիտակցությունը,
անկախության առավելությունը կամ ինչ մի հատ մեծ տոնակատարություն է աստիճանաբար, երբ որ լուրերը կլսես, երբ որ աշխարհի տարբեր անկյուններից մարդկանց կարծիքները ամեն ինչը, երբ որ համախմբվի, դու նորից ու նորից, այսինքն այդ տեղեկությունը վերցնելով հանդերձ, դու սկսես ավելին տեսնել։ Ու գիտեք, հետաքրքիր է, երեկվա անկախության տոնը, որը տեղի ունեցավ Գյումրիում, իրականում սա հրաշք է, Աստծո օրհնությունն է, ու մենք ընդունում ենք որպես Աստծո ներգործությունից կատարված մի հաջողություն, որ հազարավոր մարդիկ մտան։ Մեր կյանքի մեջ բերում է տեղեկատվությունը, որ այսօր կա աշխարհում։ Այսինքն այսօր մենք իրականում շատ բաներից տեղյակ ենք, բայց երբ որ մենք նայենք Աստծո խոսքին, մենք կտեսնենք Աստված մեր ամեն մեկի համար պատրաստել է օրհնությունը, որը մարդը դեռ չի տեսել, որը մարդը դեռ չի տեսել։ Պատկերացրեք, սկան տեղյակ լինելով հանդերձ, Աստված քո համար օրհնություն ունի, որ երբևէ դեռ որևէ մեկը քուրցերև չի լսել։ Ինչու համար, որովհետև Աստծո խոսքն է այդ մասին ասում, ու երբ որ մենք շարունակում ենք տեսնել, այդ ամենը մեր մեջ վկայում է այն հոգին, որը բնակված է մեր մեջ։ Ուզենամ հարցնել, եթե դու Սուրբ Հոգու մտերիմ ես, դու անպայման քո մեջ ունես վկայություն քո ապագայի համար, անպայման քո մեջ ունես վկայություն Աստծո գործի համար, անպայման քո մեջ ունես վկայություն Աստված ինչպես է ուզում շարժվել ու ինչ է ուզում անել։ Ու գիտեք, շատ անգամ այս վկայությանը մենք ասում ենք կանխատեսություն կամ մաշկարարություն, կամ Սուրբ Հոգու վկայություն կամ հայտնություն, որ նվագում են հոգիների մեջ։ Ու գիտեք, շատ անգամ իրականության մեջ մեր սրտերի մեջ կա վկայություն, որ Աստված օրհնելու է մեր ամեն մեկին։ Մեր սրտերի մեջ կա վկայություն մեր երկրի օրհնության համար, կա վկայություն մեր քաղաքի օրհնության համար։ Ինչու համար, որովհետև Աստված ինքը ավելին է ու իրավ ողորմությունը Հավիթյան է։ Ու երեկ գիշեր, երբ որ ես աղոթքի մեջ էի, հետաքրքիր է, մենք շատ անգամ խոսում ենք այն մասին, ու Տերը ողորմե մեզի, Տերը օրհնե մեզի, բայց գիտեք, հետաքրքիր է, մի աղոթք ունեցա, որի մեջ Աստծուս կկոհանա իրավ ողորմությունների համար, որ ինքը ելել է մեր ազգին, մեր երկրին, մեր ամեն մեկին, բայց մի հատ ավակ բարձրացավ իր միջից, Տեր, Ոշտն է այս երկիրը, ոչ միայն քո ողորմությունով, այլ նաև քո շնորհքով։ Գիտեք, ողորմություն մենք շատ ենք տեսել, այն պահերին, որ արժան չենք եղել, այն պահերին, որ դժվարության մեջ է եղել մեր երկիրը, Աստված ինքը քերնական ձևով միջամտել է, այն պահին, որ քո կյանքի մեջ դու եղել ես ճգնաժամի մեջ, Աստված քերնական ձևով միջամտել է։ Այս ամենը Աստծո ողորմությունն է, բայց գալիս է մի ժամանակ, որ դու մտածում ես Տեր քո շնորհքի օրհնությունը թող գա, որը ավելին է։ Ուզում եմ իմեդ ասեք, Տեր քո շնորհքի օրհնությունը թող գա, Տեր քո շնորհքի օրհնությունը թող գա այս երկրի վրա, քո շնորհքի օրհնությունը թող գա մեր կյանքերի մեջ։ Ու գիտեք, շատ անգամ հետաքրքիր անգամ թե պատկամի Աշտուր երկրորդ պատկամի մեջ, թե փառաբանության մեջ, մենք միշտ հիշատակում ենք ոշպեվայի կնոր ծողաբերությունը։ Գիտեք, հետաքրքիր է, ինչու համար, որովհետև ինքը իր լավագույնը տվեց, թեև իր լավագույնը քիչ էր, բայց միևնույն է ինքը ամբողջը տվեց, ինքը լավագույնը տվեց, բայց կներեք, կա ավելին, ուրեմն որ մենք շարժվելու ենք, կա մի հատ ավելի մեծ ընթացք, ավելի ուրիշ օրինակ, որի մեջ լինելու ենք։ Գիտեք, այդ պահին ես սկսեցի մտածել, ինչու համար մենք չենք մտածել Բարնաբասի զոհաբերության մասին։
մասին խոսում են, մենք տեսնում ենք այս խոստման մեջ կա շնորհքի օրհնություն, որովհետև ինքը չի խոստանում ուղղակի դժվարությունից փրկվել, այլ ինքը խոստանում է այն հրաշքը, որը դեռ ոչ մի ականջ և ոչ մի աչք գուցե և չի տեսել ու չի լսել, ու Աստված խոստանում է այդ հրաշքը մեր կյանքերի մեջ։ Գիտեք, ուզում եմ Աստվածաշնչից նայենք մեկի օրինակը, մեկի կյանքը, որ իրականում լցված էր այս հրաշքով։ Ինքը ինչ որ տեղ կարելի ասել կողքի դրված ազնվորություն է, թեև հայտնի է նոր գդագարանի մեջ, բայց իրա մասին շատ չեն խոսում։ Բայց իրա կյանքը, երբ որ մենք նայենք, մենք կտեսնենք իրա կյանքի ունեցած երևույթների մեջ, դժվարությունների մեջ, իրակայացած միատ երիտասարդ էր, ով երբ որ ուրիշ երիտասարդներ իրան բռնեցին, ինքը վախուց փախավ, ինքը թողեց այդ իրա վրա գցած հանդերձը ու փախավ, բայց կուզենամ առաջ շարժվենք պատմության մեջ, Գորս Կարակելոս 12-րդ գլուխ, Գորս Կարակելոս 12-րդ գլուխի մեջ մենք տեսնում ենք այն հրաշքը, որ Տերը բանդից ազատեց Պետրոսին, հրեշտակները եկան, Պետրոսի կապերը քանդվավ, դռները բացվան, ու Պետրոսը ինքը բանդից ազատվավ ու Գորս Կարակելոս 12-րդ գլխի 12-րդ համարի մեջ մենք տեսնում ենք հետևյալը. Պետրոսը Պետրոսի մասին է խոսքը, և նա մտածելով եկավ Մարգոս կոչված Հովանեսի մայր, մայրամիտունը ու շատերը ժողոված աղոտ կենան։ Պետրոսը ինքը բանդից ազատվելուց հետո ինքը եկավ Մարգոս Հովանես կոչված մոր մայրամիտունը, որ եկեղեցին ժողոված էր։ Ու անգամ կարծիքա, որ մայրամիտունն էր են վերնահատունը, որտեղ իրան կլցվել է Սուրբ Օրը։ Երբ որ Պետրոս ազատվավ բանդից, ինքը շտապեց Մարգոս կոչված Հովանեսի տունը, որտեղ աշակերտները ժողոված էր։ Մարգոս Ավետարանի 14-րդ գլխում կարդացած պատմությունը Մարգոս երիտասարդի մասին է, ով 70 աշակերտների մեջ էր, ու ինքը գուցե և ծածուկ գնացել էր Գեցեմանի պարտեզ։ Պենտեկոստեի ժամանակ Մարգոսը նույնպես աշակերտների մեջ էր, քանի որ կարծիքա վերնատուն է հենց իր ամոշտումն էր, ու մենք կտեսնենք հիշադակություն Պետրոս ամենաառաջի հեշտին, ինքը գնաց Մարգոս կոչված Հովանեսի տուն։ Մարգոսը հետանոսական անունն է, Հովանեսը հրեական անունն է իրա։ Իրան ինքը մեծացել է հետանոսների մեջ, բայց Երուսաղեմի մեջ իրան տուն ունեն, ու այդ տունը օգտագործում էր առաջի եկեղեցու կողմից։ Մենք կտեսնենք Մարգոսին, ավետարանիչ Մարգոսին, այդ երիտասարդ պատանին այդ ավետարանիչ Մարգոսն էր։ Գիտեք, շատ անգամ մենք իրա կյանքից չենք խոսում,
Բայց արեք նայենք Սուրբ Քրիստոսի հատվածներին Տերյա կյանքի մեջ ինչ տեղի ունեցավ, ու մենք կտեսնենք Խուգաս Ավետարանիչը ինքը առաջինը, թե ուր ուղղորդվեց Պետրոսը կօգտագործի Մարգոսի անունը. Մարգոսի մորը կներկայացնե որպես Մարգոսի մայր, ինչու համար, որովհետև Մարգոսը հետագայում կրեց առաջի Ավետարանը. Ու թե Ուգաս ու թե Մատևոսը միջև կգրեին իրանց ավետարանները, արդեն իսկ Մարգոսի ավետարանը գրված էր, բայց արեք նայենք Մարգոսի կյանքում թե ինչ էր տեղի ունեցավ։ Եթե որ մենք շարունակենք Կաշտակորս կարակելոս 12-րդ գլուխը, հանկարծ մենք կտեսնենք 25-րդ համարի մեջ Մարգոսին Պողոսն ու Բարնաբասը վերցրեցին իրանց ցեր ծառայության համար։ Այսինքն այն երիտասարդը ով փախավ Գեցեմանի պարտեզից, ում տունը կհավաքվեր եկեղեցին, այդ երիտասարդին Պողոս առաքյալն ու Բարնաբասը վերցրեցին իրանց ցեր ծառայության համար։ Գիտեք, մենք կտեսնենք փոքր մեկին, ում Աստված սկսել էր օրհնել, ում Աստված սկսել էր մեծացնել, մենք կտեսնենք անգամ կարծիքը վկայությունները հետևյալն են, որ Գեցեմանի պարտեզում Մարգոսը ընդամենը 15 տարեկան էր, ընդամենը 15 տարեկան պատանի էր, երբ որ ինքը փախավ, կարծիքը մոտավորապես է իր տարիքը, բայց այդ փոքր մեկին Աստված վերցրել էր մեծացնելու և օրհնելու համար։ Մենք ամեն մեկս Աստծո առաջ փոքր լինելով անդերձ, Աստված ամեն մեկիս վերցրել է օրհնելու և մեծացնելու համար։ Կարող ես ասել, Տերը ինձ վերցրել է օրհնելու համար, Տերը ինձ կանչել է օրհնելու համար, Տերը ինձ կանչել է ավելի ավելի զորացնելու և առաջտանելու համար։ Ու մենք տեսնում ենք պատմության շարունակության մեջ, երբ որ մենք շարունակում ենք պատմությունը, ինքը առաքյալների հետ էր, ինքը ամենազորավոր առաքյալների հետ էր, Պողոս ու Բարնաբաս, ովքեր հետանոսների մեջ մուտք ունեին, ու Մարգոսը հետանոսների մեջ մեծացած որպես մի երիտասարդ, հատուկ իրան վերցրեցին իրանց է, Տերը սկսել էր Մարգոսին օրհնել։ Գիտեք, երբ որ այս հայտնությունը ես առա, ես սկսեցի տեսնել եկեղեցին ինչքան Մարգոսների կարիք ունի։ Այսօր հետ աշկիրը, երբ որ եկեղեցում ես խոսվի օրնակի համար, ով է քո համար օրնակ, մենք շատ անգամ կմտածենք առաքյալների մասին, մենք կմտածենք Հովանես առաքյալի մասին, Պողոսի մասին, քույրերը գուցե կմտածեն ինչ-որ քույրերի մասին, ովքեր օրնակելի են, կամ նորից կմտածեն Պողոսի ու Պետրոսի մասին, որովհետև իրանք մարդիկ էին, ովքեր կարելի ասել ամենահիմնարար ճարտարապետներն էին նոր գդագարանի կամ քրիստոնեության հիմքերը տնելու առումով։ Բայց մենք կտեսնենք Մարգոս անունով մեկին, ում Աստված սկսել էր օրհնել։ Բայց գիտեք, իր կյանքը հաշտության չանցավ։ Անգամ երբ որ ինքը առաքյալների հետ էր, մենք կտեսնենք իր կյանքի մեջ եկավ մի ժամանակ, որը կկարդան Գործ կառակելոս 13-րդ գլխի մեջ, եկավ մի ժամանակ, գուցե իրան հարմար չէր ճամփորդությունը, ինքը հարուստ տան մեջ մեծացած ազնվորություն լինելով հանդերձ, փափուկ կյանք ունենալով հանդերձ, մենք տեսնում ենք Գործ կառակելոս 13-րդ գլխի մեջ ու 13-րդ խոսքի մեջ ինքը թողեց Պողոսին ու Բարնաբասին։ Գիտեք, մեր կյանքերի մեջ կա ժամանակ, որ նրան մենք ավելի շատ սկսում ենք մտածել մեր մարմնի կարևորության մասին։ Ինչքան կարևոր է, ինձի հարմար է թե չէ, այս դժվարությունը ես կանցնեմ թե չէ, առաքյալները իրանք որպես գիտակից մարդիկ, իրանք հետանոսների մեջ ավետարան քարոզելով հանդերձ, իրանք ունենում էին դժվարություններ ու խնդիրներ, բայց իրանք անցնում էին այդ դժվարություններից։ Բայց հանկարծ Մարգոսը մետեղ կանգնավ, որ մեջ ինքը սկսեց գուցե կամակորություն ունենալ, գուցե ինքը սովորեց փափուկ կյանքի, գուցե ինքը կաներ հասուն չէր, ու այդ պատճառով թողեց առաքյալներին, գուցե ինքը լուրջ չէր նաև հարցերին։ Գիտեք, շատ ու շատ անգամ իրականության մեջ, ցավոք սրտի ես կտեսնեմ շատ քրիստոնյաների, անգամ ծառայող ապակ քրիստոնյաների, ովքեր կան են լուրջ չեն նաև իր ծառայությանը, ովքեր կան են լուրջ չեն վերաբերվի իր ծառայությանը։ Գիտեք, ես իրանց մեջ կտեսնեմ դեռ չփոխված Մարգոսների, մարդիկ ու համար դեր մտեք ծառայեն։ Գիտեք, շատ անգամ կուզենամ, որպես ձեր ամեն մեկի միտքը բացվի, որևէ գործ երբեք չեն անում անելու համար, գործը անում են լավագույն արդյունքը ստանալու համար։ Եթե դու ինչ-որ մի անգործ անում ես անելու համար, դու երբեք լավագույն արդյունքը չես ստանա։
Բայց երբ որ դու կործը անում ես լավագույն արդյունքը ստանալու համար, քո նվիրումը ավելին է, քո պատասխանատվությունը ավելին է։ Գիտեք, անգամ եթե հետաշտիր է, ամեն մեկից խնդրեմ ինչ որ գործ անեք եկեղեցում։ Ես հետո փորձից սկսելով կարողանում եմ ասել, ուղղակի այդ գործը երեցիր, թե դու լավագույն երեցիր։ Որովհետև լավագույնը անելու ժամանակ դու ավելի նշանակալի ես։ Լավագույնը անելու ժամանակ դու ավելի պատասխանատու ես։ Լավագույնը անելու ժամանակ դու երբեք ծրություն չես ունենա, անպայման մի հատ փորձ կկատարես, քո մտքին մեջ ամեն ինչ կվերադասավորես, կահոտես տեղը դիմաստություն դուր։ Բայց եթե ուղղակի գործը դու անում ես, հենց այդ պահին ինչ որ մտածեցիր այդ ձևով էլ կնես, բայց լավագույնը անելու համար պատասխանատվություն է դա։ Գիտես, մարդուս երբ որ հանդիպավ դժվարության, գուցե ինքը մտածեց, թե կդամ իմ մոշտում, մեկ ճյուղը հանգստանալու դա։ Դժվար է ճամփորդությունը, Պողոսի ու Բարնաբասի է։ Գիտեք, իրականում առաքյալները իրանք բծախնդի մարդիկ են։ Մարդն ինքը իշքան կմեծնա, իշքան կհասունանա, իր տարիքը իշքան բարձր է, այնքան ինքը ավելի բծախնդի ու նշանակալ կդառնա։ Հատկապես հոգևոր մարդը, այնքան ինքը ավելի զգահու կդառնա, այնքան իր ակնկալիքները ուրիշներից ավելի ավելի շատ դնա։ Գիտեք, երբեւե մտածել եք ձեր ու ձեր երեխեքի տարբերությունը ո՞րն է։ Դուք ավելի նշանակալ եք, ավելի հետևողական եք ձեր երեխեքը, չէ։ Ձեր երեխեքի համար օրինակի համար ինչ որ գործ անել, դե սկսեցինք, երեցի, ամեն ինչ կստացի, լավ է, իրանք շատ խորը չեն մտածել։ Անկամ ասենք, ես գնայեմ օրինակի համար Արտուրը մեքենա կբարի, ես իրա կողք կնստացեմ։ Ինքը հանգիստ մեքենա կբարի, արագություն կբարձրացնեն, քիչը ծնե, շատ անգամ չի նայել փոսերին, թեև լավ կբարի մեքենա, բայց իր համար մեքենա վարել ազարտ է, ինձի համար միջոց է։ Իր համար մեքենա վարել, թե ուղղակի ես տանք հասնի տեղ, մեջ-մեջ շուտ հասնի։ Գիտեք, երիտասարդությունն է։ Ես երբ որ մեքենա կվարեմ, ինչքան է շտապ է լինում, կամ մի անսահման որ ես պետք չեմ ասնի։ Իսկ երիտասարդ մեկը ինքը այդ սահմանը կանցնի առաջ շտապ բերնելու։ Գիտեք, ես կուզենամ դուք տեսնիք տարբերությունը առաքյալների ու Մարգոսի։ Ու գիտեք, եկա մի անգամ որ այս իրավիճակի մեջ, երբ որ Մարգոսը խողեց առաքյալներին, գործարակելով 15-րդ կրթի 37-38-րդ համարների մեջ, մենք տեսնենք հաջորդ անգամ, երկրորդ ճամփորդության ժամանակ, երբ որ նորից իրանք Մարգոսը տունն էին, նորից իրանք Մարգոսին ունեին, իրանք այդ հանդիպել էին, Բարնաբաս առաջարկեց Մարգոսին վերցնենք բերել։ Մարգոսին վերցնենք Պողոս, նորից մեր համար օգտակար կլինի, նորից կծառայի, ինքը լեզուներ, գիտեք, քանի օր հետագայում ինքը Պետրոսի համար հաշմանդուծ է, որպես ծառայի, ինքը լեզուներ, գիտեք, ինքը օգտակար է, վերցնենք իրան։ Այս մեկը տեսնենք Պողոսի վճռականությունը։ Պողոսը մերժեց Մարգոսին վերցնելուց, Պողոսը հրաժարվավ Մարգոսից, Պողոսը թողեց Մարգոսից, որովհետև Մարգոսին, որովհետև իր մեջ տեսել էր մի անգուցե ոչ պատասխանատու ազնվորության, իր մեջ տեսել էր գուցե փափուկ կյանքի ցտող ազնվորության, իր մեջ տեսել էր մի հատ կամակոր ազնվորության, ու այդ պատճառով Պողոսը մերժեց Մարգոսին իրաց հետ վերցնելուց։ Ու եթե դուք գիտեք պատմությունը Պողոսի ու Բարնաբասի մեջ, գրդություն տեղի ունեցավ, ու այդ պատճառով իրաց ծառայությունները պաշտվավ։ Բարնաբասը վերցրեց Մարգոսին ու գնաց Կիպրոս, ու Պողոսը վերցրեց Շիլային ու գնաց իր երկրորդ ճամփորդության մեջ։ Գիտեք, այս պահի մեջ իրականում, երբ որ մենք ավելի անկեղծ ենք, Մարգոսը մի անվիճակի մեջ էր, որ գուցե շատ կերպերով ինքը փոխվել էր արդեն, բայց միևնույն է, ինքը մերժվավ մեծ առաքյալի կողմից։ Ու կուզենամ այս պահի վրա որոշակի մեր ուշադրություն դարձնել։ Երբ որ Պողոսը մերժեց Մարգոսին, Մարգոսը գուցե վիրավունք ուներ վիրավորվելու, բայց ինքը չվիրավորվավ։ Իրա մեջ մենք տեսնենք մի հատ կարևոր ազնվորության, որը հետո իրան առյուծ դարձրեց։ Որովհետև երբ որ մենք նայենք Մարգոսին, Մարգոսի կից անունը առյուծ Մարգոսն էր, որ իրան իրականում առյուծ դարձրեց։ Ինքը չներվավ այդ իրավիճակից, ինքը գիտակցեց, որ ինքը սխալ է երել, ու իր սխալի պատճառով իրան մերժելը, իրան հանդիմանելը, իրան խրատելը, առաքյալը իրան չընդունելը, հենց իր օգտի համար էր։
Բայց շատ անգամ մենք մեր կյանքերի մեջ, գիտեք, կան իրավիճակներ, որի մեջ երբ ակուտ տնորենը, թոբիվը, առաջնորդը, ընտանիքի անդամը, ինչ որ բանի մեջ քեզի կխրատե, դու սկսես կներվել. Իհարկե, միշտ երկու կողմ կա այս բանի մեջ. Եթե քեզի կհանդիմանեն աշտարացի ձևով, ու իրականում դու այդ հարցի մեջ սխալ ես, դու անկես դերնիս ապաշխարելու. Բայց եթե կհանդիմանեն զուրտեղը, ոչ թե դի ներպիս ուղակի առաջ դեշտաս թողալով է մարդը։ Բայց մենք կտեսնինք Մարգոսի դիշկը, Մարգոսը ինքը գիտակցեց, որ իրան կհանդիմանեն ճիշտ ձևով, ու այդ ամեն ինչից ինքը կասեր քարեց։ Ուզենամ ամեն մեկը նայեք ձեր կյանքին, Աստծո դուք ավելի շատ գնահատեք չվիրավորվելը, քան թե վիրավորվելը։ Ավելի շատ ինչ գնահատեք ձեր կյանքում, ու միակ գեղեցիկ օրինակը, որը կուզենամ ձեր համաշխարհել, միակ քրիստոնյա ազնվորությունը, որը կաշխատի միակ մեծ ծրագրավորման բաժնում, իր ղեկավարը, երբ որ աշխատանքից կհրաժարվի կամ կտեղափոխվի ուրիշ աշխատանքին, անմիջապես օգնական ուներ այդ ազնվորության, իր փոխարեն կբերեն մեկ ուրիշ մարդու տնօրեն կդնեն, թե ինքն էր արժանի, թե ինքն էր օգնականը, այս մենք ուրիշ մարդու կբերեն տնօրեն կդնեն, ու հետաշկիր է ինքը կորոշի չվիրավորվել, թե վիրավոր դժվար էր, ինքը աշխատել էր, հավատալի մեր էր, բայց ինքը կորոշի չվիրավորվել, ու դա մենը շատ կար ժամանակ հետո մրցակից կազմակերպությունից իրա հետ իրան կզանգեն ու կխնդրեն հանդիպում, կզանգեն կխնդրեն հանդիպում ու կառաջարկեն իրան ավելի բարձր աշխատանք, ավելի բարձր աշխատավարձը։ Ես ազնվորությունը ցնեք ներեք, բայց ես կհրաժարվի, ես կորեն իմ աշխատանքիցս, ես կշարունակեմ մնալ օգնականի կարգավիճակում։ Հետո ես հրավեր ուղարկողները իրանք իմանալով հանդերձ այդ պատմությունը սկսեն կխաղալ իր ազգասմունքների վրա։ Չէ որ քեզի մերժեցի, դու է իր արժանի տնօրենը ելնելու այդ բաժնի, բայց տնօրիս մնացիր օգնականի կաշկավիճակում, արի մեր մոտ մենք մեզ դրնես կպացեն քո առաջը, մեծ հնարավորություն, ավելի բարձր աշխատավարձ կտան, այս մարդը կհրաժարվի, կասնի մեկ երկու ամիս նորից իրան կսարվի, նորից հանդիպում կուզենա, թեև կհրաժարվի հանդիպելուց, բայց շատ կխնդրեն ու նորից կեշտ այդ հանդիմանը, նորից իրան կառաջարկեն ավելի բարձր պաշտոն, ավելի լավ աշխատավարձ, միայն թե մեր մոտ արի, դու կարևոր ազնվորություն ես, մենք նայել ենք քո կյանքը, քո ընտանիքը, քո աշխատանքը, նորից ես մարդը կհրաժարվի, նորից կհրաժարվի մեր ժելով հանդերձ, հետո հետ կվերադառնա իր աշխատանքին ու ընտանիքը որոշակի ժամանակ հետո, իր տնօրինությունը, ղեկավարությունը կկանչեն իրան, իրան կսել հետևյալը, մենք քո կյանքը լավ բավականին լուրջ ուսումնասիրել ենք, մենք տեղյակ ենք այն առաջարկներից, որոնք քեզ արել են ու հրաժարվել ես, ու մենք տեսել ենք քո մեջ այն հավատարիմ նվիրված ճիշտ ազնվորությանը, որ կուզենանք լինի մեր այս կազմակերպության խորհրդի անդամներից մեկը։ Գիտեք, ու իրա պաշտոնը այն եղած տնօրենի պաշտոնից էլ շատ ավելի ճիշտ կբարձրացնեն, բայց գիտեք, կտեսնի մի անկարևոր դիր, գիտեք, այս օրինակի մեջ ես կուզենամ ցույց տալ Մարգոսին, Մարգոսը ինքը մի անկարևոր դիր ուներ, եսպեղը մտածել եք, եթե Մարգոսը մնար վիրավորված, արդյոք ինքը կգրեր Մարգոսի ավետարանը, եսպեղը մտածել եք, եթե Մարգոսը մնար վիրավորված, արդյոք ինքը կգնար Աֆրիկա ու Աֆրիկայում եկեղեցիկը հաստատեր, պատմաբանները այն ժամանակվա Եվսեպիանոսն ու Հերոնիմոսը կվկայեն նրա Մարգոսը, երբ որ Մարգոսին չի վերցնե Պողոսը դուրից հետո, ինքը գնում է Աֆրիկա եկեղեցին հիմնադրելու, նաև եկեղեցու պատմությունը կշկեր կամ վկայություններ կան, որ ինքը կհիմնադրեն նաև Լիբիայի եկեղեցին և Պենտակորիայի եկեղեցին, ինքը թողեց իրան չվերցրեցին, բայց ոչ թե ինքը վիրավորվա ու ներվա, այլ ինքը փոքրապես գնաց ավելի հասկացան։ Գիտեք, մեր կյանքերի մեջ եղած խոչընդոտները, սահմանափակող խոչընդոտները, մեր կյանքերի մեջ եղած սահմանափակումները, որոնք որ տեղի ունենան, խրատներն ու հանդիմանությունները, երբ որ դու կվերցնես քեզ քո համար որպես վիրավորանք, դու կանգառ կունենաս, բայց երբ որ դու այդ ամեն ինչի մեջ կտեսնես քո թերությունը, քո խնդիրը դու կապաշխարես,
ու սկսես կարող շարժվել, մինչև հասնելու են խոստմանը, այն օշնությանը, որը Տերը ունի կանչ։ Ու գիտեք Մարկոսի մասին նաև ուրիշ վկայություններ կա։ Առաջին Պետրոսի թղթի մեջ մենք կտեսնենք 5-րդ գլուխ 13-րդ համարը, Պետրոս ինքը երբ բարևել եկեղեցուն, նաև ինքը կշեշտադրել, բարև է անում ձեզ նաև իմ որդիս Մարկոսը։ Այսինքն ինքը այնքան ճիշտ դիրքի մեջ էր, հետո Պետրոս առաքյալը իրան կվերցնե որպես ծառայակից, ու ինքը Պետրոս առաքյալի հետ կճամփորդե ամբողջ իրական եկեղեցիների մեջ ու սկսե եկեղեցիներ հիմնադրել։ Մենք կտեսնենք Պետրոսի վկայությունը Մարկոսի մասին։ Գիտեք առաջի հայացքից գուցե եթե մտածես, թե մերժված մեկը վիրավորված է, դառնացած է, այն իրա մոտ չի աջողվի, ինքը չի կարող ծառայել։ Գիտեք իրականության մեջ շատ քրիստոնյաներ իրանց ծառայությունը չի հաջողվի վիրավորվելու դու պատճառով։ Իրանք կվիրավորվին ու կմնան, իրանք կդառնան ու կմնան, թե ինչ որ բան անում են, ինչ որ ձևով ծառայում են, բայց իրանք կշարունակեն մնալ դառնության մեջ։ Բայց կարևոր է քննես, իրականում գուցե դու սխալ ես ունեցել, այդ սխալիցը դա աշխարհես, կանգնիս Աստծո առաջ ու քնաս Աստվածային նպատակների մեջ։ Գիտեք Մարկոսի օրինակի մեջ մենք լավագույն ձևով կտեսնենք մարդու, ով կյանքի մեջ դառնություն ու վիրավորանք չկար, ով իր կյանքի մեջ երբեք թույլ չտվեց, որ դառնություն ու վիրավորանք իրան կանգնեցնի, այլ ինքը առաջ գնաց տիրոջ գործի մեջ։ Մեկ ուրիշ համարի մեջ, Կողոսացիների 4-րդ գլուխ 10-րդ խոսքի մեջ, մենք տեսնենք Մարկոսը նորից Պողոսի հետ էր։ Մարկոսը նորից Պողոսի հետ էր, Պողոսը կխոսա որպես իր գործակից Մարկոս ու կհրահանգե Կողոսյայի եկեղեցում, երբ որ Մարկոսը ձեր մոտ եկա, իրան ընդունեցեք ու իրան պատվեցեք։ Այն Մարկոս ումից հրաժարվել էր առաքյալը, հանկարծ նորից ինքը Պողոսի հետ է։ Ինչու համար, որովհետև Պողոսը իր մեջ տեսավ այն կարևոր արժեքը, իր մեջ տեսավ այն նվիրումը, իր մեջ տեսավ այն հոգևորաճը, որ ինքը փոխարենը դառնանար, փոխարենը վիրավորվեր, ինքը այդ ամենը կողքի դնելով, Աստծո առաջ կանգնելով, իր բաժնի մեջ ապաշխարելով, ինքը որոշեց առաջ շարժվել, ինքը որոշեց առաջ շարժվել։ Ու անգամ գիտեք, երբ մենք նայենք պատմությանը, մենք տեսնենք, որ Մարկոսը ինքը ավետարանի գործի համար բավականին մեծ տեղ է խաղացել։ 2-րդ Տիմոթեոս 4-րդ գլխի մեջ մենք տեսնենք Պողոսի հրահանգը Տիմոթեոսին 11-րդ խոսք, երբ որ գկաս Մարկոսին էլ քո հետ բեր ինձ մոտ, որովհետև ես իր կարիք ունեմ ծառայության մեջ։ 2-րդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 11-րդ խոսքը մենք տեսնենք առաքյալը Մարկոսի կողմից։ Ինչու համար, որովհետև Մարկոսը միաձ Աստվածային ճիշտ դիրքի մեջ էր։ Գիտեք շատ անգամ մարդկային հարաբերություններն ու ծառայությունները, ընտանիքները իրանք չեն հաջողվի ոչ ճիշտ դիրքի պատճառով։ Երբ որ մեկը կվիրավորվի, երբ որ մեկը կդառնանա, երբ որ մեկը կներվի, երբ որ ինքը չի շարունակի առաջ գնալ Աստծո գործի մեջ, փոխարենը ինքն իրան նայելով, իր թերությունը շտկելով ու առաջ շարժվելով, ինքը կկապնի այդ ժամանակ հարաբերություններ կգոտեն։ Գիտեք շատ անգամ մի հատ գիրք եմ վերցրել, կարծում եմ այդ գրքի մեջ հեղինակ ինքը միամասնավորություն ձի հարցրեց ու սա 3 անգամ ամուսնացել է ու 3 անգամ էլ հաջողված չի եղել։ Ու սա ինքը պատմեց իր կյանքի սկսել, մինչև ամուսնանալը կասեր, ամեն ինչ լավ է, կամուսնանալ կամուսնանալուց հետո սկսենք իրար չհասկանալ։ Գիտես միշտ կտեսնիս հետևյալը՝ վիրավորանքն ու դառնությունը։ Շատ ու շատ անգամ մենք մտածենք, գուցե Մարկոս իրավունք ուներ մտածելու, թե Պողոսը ավելի խորաթափանց դերն էր, ինքը ավելի ուրիշ ձևի պետք է նայեր հարցերին, չոր տերը ձի ընտրել էր օգնելու համար, ինքը պետք է վերցներ ձի, բայց Պողոսը, երբ որ մերժեց Մարկոսին, Մարկոսը դարձավ Աստծո ուզած Մարկոսը։ Ինչու համար, որովհետև ինքը մերժեց վիրավորանքն ու դառնությունը։ Դու քո ամուսնուտ համար կլինես այն կինը, ճիշտ կինը, երբ որ կմերժես վիրավորանքն ու դառնությունը։ Քո երեխեքիդ համար ճիշտ ծնող կլինես այն ժամանակ, երբ որ կմերժես վիրավորանքն ու դառնությունը։ Եկեղեցու մեջ Աստծո համար ճիշտ ծառայող կլինես այն ժամանակ, երբ որ կմերժես վիրավորանքն ու դառնությունը։ Ու Մարկոսը ինքը բռնեց այս ճիշտ ուղին։ Գիտեք ամեն անգամ իրավիճակների մեջ ես ու դու ընտրություն ունի։
Ես ու դու ընդրություն ունիք, ինչ կնախընտրես դու։ Գիտեք, ինչքան հեշտ է ներվելը, ինչքան հեշտ է վիրավորված մնալը, ինչքան հեշտ է պատեր շարելը մարդկային հարաբերությունների մեջ, ինչքան հեշտ է, երբ որ դու պատ կշարես քու որևէ աստծո ծառայի կամ քու ընկերոջը կամ քրոջը դու եղբորդ դիջե կամ ընտանիքի դանդաղի միջե։ Մի հատ ազնվորություն ես վերջ չես ուզի հարցրեց ու սա։ Եթե կտեսնիս պատերը կշարվին, ինչ ես։ Մտածեցի մի անգելեցիք բան է կարվել, չսեցի քանդել պատերը։ Սա լավ է, մարդ կշարվել է ինչ է քանդել։ Սեցի մոտեցի իրա, խոսա իրա, տեսնիս կարվին է պատերը։ Գիտեք, շատ անգամ մենք ես քայլը չենք ենել։ Շատ անգամ մենք հիշենք, անգամ գիտեք ձեր մեջ կան մարդիկ, ովքեր կարող են ասել, թե 3 տարի առաջ ինքն ձեզ խոսքը սա։ Այս բանը իմ դուրս չեկա, կուսենամ հարցնել, ինչու համար 3 տարի պահել ես սրտիդ մեջ։ Կուսենամ, որ դες ամեն մեկը կարողանաք տեսնել ձեր կյանքի շատ ոլորտներ, իրանք չեն հաջողվել, որովհետև դու Մարկոսի դիրքը չես ունեցել։ Դու ավելի շատ ապրել ես տարբերության հիշողությունով, դու ավելի շատ ապրել ես միավորված մնալով, ու այդ ամենը քեզ զրկել է այն աստվածային օշնությունից, որ աստված ունի քո համար։ Դες իրականության մեջ, երբ որ դու չես միավորվի, դու շարժվի ստեղի օշնություն։ Երբ որ դու կանգնես ճիշտ ու աստվածային դիրքի մեջ, ինչպես Մարկոսը, դու կշարժվի ստեղի քո օշնությունը։ Գիտեք, շատ անգամ մենք մտածենք, մեզի հանդիմանողները կամ մեր ընտածքը սահմանափակողները գուցե մեր չեն սիրել։ Գիտեք, ես վստահ եմ, Պողոս աստվածային սեր ուներ։ Պողոս աստվածային սեր ուներ, բայց ինքը մի հատ ճիշտ բան օգտագործեց, գուցե իր ամբիցիաներն էլ կան, բայց այդ ամեն ինչ իսկ Մարկոսը չներկավ։ Այդ ամեն ինչի մեջ Մարկոսի հավատքը ավելի զորացավ։ Ու գիտեք, իրականում պատմությունը ինչ կգա է Մարկոսի համար։ Մարկոսը ինքը կարևոր դեր խաղաց Աստծո գործի մեջ։ Մարկոսը Աֆրիկայում Բարնաբասի հետ գործելով Աֆրիկայի շատ եկեղեցիներ բարձրացրեց։ Մարկոսը Ասիայում գործեց Պետրոսի հետ ու շատ եկեղեցիների համար օգնություն էր ապրել։ Եվրոպայում գործեց Պողոսի հետ ու շատ եկեղեցիներ հիմնադրեց։ Գիտեք, Աստվածը շնչի մեջ, նոր գդագարանի մեջ, ոչ Տիմոթեոսը, ոչ Տիտոսը, իրանց մասին չկան վկայություններ, իրանք գործել են իրենք առաջարկի են, իրանք գործել են աշխարհի տարբեր ծայրերում, տարբեր կողմերի վրա, բայց Մարկոսի համար կա մի հատ հրաշալի վկայություն, ինքը Բարնաբասի հետ գնաց, Պետրոսի համար իր սիրելի ոշտին էր, ու Պողոսը խոսա այն մասին, որ ինքը Մարկոսի կարիքը ունի։ Այս վկայությունները իրականում շատ հզոր են, մենք ամեն մեկս կարճված ենք լինելու Մարկոսներ Աստծո գործի մեջ, ովքեր չեն դառնալու, ովքեր առաջ կշարժվի, ովքեր պատասխանատվություն կվերցնեն իրանք իրանց անձերի վրա, իրանց ապաշխարության բաժինը կանեն տիրոջ առաջ, ուղղակի կորոշեն չներվել։ Գիտեք, երբևէ որոշել ես չվիրավորվել։ Ինքը քեզ հետ անկեղծել է, երբևէ որոշել ես չվիրավորվել։ Գիտեք, ուղղակի կարևոր է որոշումը ունենալ, որովհետև իրավիճակների ու հարաբերությունների մեջ շատ անգամ գուցե մարդիկ վիրավորեն քեզ, գուցե ինչ որ բան քո մոտ չստացվի ու այդ պատճառով դու նեղվես, այդ պատճառով ինչ որ մեկը քեզի խրատեմ ու հանդիմանեմ։ Գիտեք, առակած ճիշտ ասում է Էլիանը, հանդիմանություն սիրողը կյանքը սիրել, քանիսը կսիրեք հանդիմանություն։ Գիտեք, այդ ամենը կերևային ժամանակ է, որ օրինակի համար ես կամ որևէ մեկը քեզի մոտենա ասե, այս բանը ես ձեղով մի երասխալ է, ու այդ պահին դու կտեսնիս, դու կսիրես կյանքը, թե չէ։ Գիտեք, կյանք սիրելը նիք չէ, որ ես կսիրեմ ապրել, հարկ Աստծո ես կյանքի համար, ես կսիրեմ ես կյանքի մեջ առաջ շարժվել, կյանք սիրելը է, չէ։ Աստծո խոսքը ասում է, կյանք սիրող են մարդն է, ով որ կսիրե ու կընդունե հանդիմանությունը, կյանք սիրող են մարդն է, ով որ հանդիմանությունը կօգտագործի առաջ շարժվելու համար։ Ես գիտեք, շատ անգամ, երբ որ մենք ինքը հանդիմանես մի հատ պաշտպանողական գնաստ առաջնուկա ու պատճառներ աշտարացման։ Գիտեք, ծառայակիցները հատկապես եկեղեցու գիտեն, ես երբեք աշտարացման պատճառներ չեմ ընդունում։ Եթե մեր բանեկսեմ, կուզեք հազարը պատճառ բերեն իրան, ես դոք չեմ ընդունում։ Իրանք լավ գիտեն այդ մասը։ Ու կիշեմ, տարօրինակ առաջ, այս օրինակը պատմելը, մենք շենքի մեջ էինք, ստեղ չէինք,
մեր քրիստիաների սենց քրիստիաների ջան գնա խոհանոցից թե ինչ-որ բան գկավել, չգիտեմ ինքը գիշեր պատմությունը թե չէ, գնաց եկավ, սա չկա։ Սենց ինչ նշանակեն չկա։ Սա չկա թե։ Սինդեր վարակուց կա, սա դա սփրոց կա, սա փա, սենց քանդե թե ինչ։ Գիտեք, պատճառներ միշտ կան, պատճառներ միշտ կան ներենալու, պատճառներ միշտ կան վիավորվելու, բայց դու միշտ պետք է նայես երկին, որն է երկը, որն է լուծումը, ինչն որա քեզի կաճեցնի ու առաջ կտանի։ Գիտեք, իրականում երբ որա դու ունիս այս ճիշտ միշտ դու կաճես ու առաջ կշարժես։ Էն էլ մոռացել է, ժամի դիշես, էն էլ դիերի էլ։ Գիտեք, կարևորը մեր մոտեցումը, մեր դիշկը, մեր շարժալիտը, մենք ուղղակի պիտի որոշենք չվիավորվել, ու խրատը ու հանդիմանությունը պիտի գործածենք Աստծո փառքի համար։ Գիտեք, մարդուսը հենց այդ գործը է։ Երբ որ իրան խրատեցին, երբ որ իրան հանդիմանեցին ինքը չներվելով, ուղղակի այդ ամենը գործածեց Աստծո փառքի համար, ու այդ պատճառով ինքը դարձավ մարգոս ու կսեն Աղյուծ մարգոսը։ Անգամ իր պատմության վկայությունը, որը պատմական տեղեկություն է վերցրել, երբ որ ինքը կեստա Ալեքսանդրիա, ոնդեղ կվկայի Հիսուսի մասին, իրան կփրկվեր ու ինքը կնահատակվի, բայց ինքը կմնա պատմության մեջ որպես Աղյուծ մարգոս, ինքը կմնա պատմության մեջ որպես մեկով 4 ավետարաններից մեկի հեղինակը, ինքը մնաց պատմության մեջ որպես մեկը, ով 3 երևացող մեծագույն առաքյալների հետ քայլեց, իրեքին էլ օգնեց իրաց ծառայության մեջ, ու գիտեք այդ ամենի պատճառը ո՞րն է, ինքը որոշեց ներվելու, դառնանալու ու վիավորվելու փոխարեն, որոշեց իր բաժնի մեջ աբաշխարել, որոշեց իր բաժնի մեջ ուղղվել, որոշեց աստվածահաջոտ իշխի մեջ կառնել, որոշեց իր հարաբերությունները վերակառնել մարդկանց հետ, որոշեց խոնարհվել ու ընդունել, որ ինքը ավելի շատ սիրել է փափուկ ապրելը, ավելի շատ հոգնել ու թողել է, որոշեց ընդունել, որ ինքը շատ ավելի քիչ պատասխանատու է եղել առաքելական գործի մեջ, այդ պատճառով Քրիստոսի մեծ առաքելությունը, որ նրա տեղի էր ունենում առաքյալների միջոցով, իր կարիքը ուներ, իրապես մաշտու կարիքը ուներ, ուզենամ այսօր քեզ հարցնել, որպես քրիստոնյա ազնվորություն, արդյոք դու այն դիշքի մեջ ես, որ ավետարանը քո կարիքը ունենա, արդյոք դու այն աստվածահաջող դիշքի մեջ ես, որի մեջ Աստված քո կարիքը ունենա քեզի գործածելու համար։ Գիտեք, ամեն մեկը ստեղ է Աստծո փառքի համար, ամեն մեկը ստեղ է Աստծո փառք բերելու համար, բայց շատ անգամ մեր ունեցած բնավորությունը, մեր վիավորված մնալը, մեր ունեցած դառնությունները մեզ թույլ չեն տալու մեր առաջ շարժվել։ Ուզենամ, որպեսզի բոլորը ձեր աչքերը փակենք, խնդրում եմ բոլորը ձեր գլուխները կախեք ու ձեր աչքերը փակենք, ոչ մեկի աչքերը թողած չլինի, և խնդրում եմ այն մարդիկ, ովքեր որ ընդունում են, որ իրանք ինչ-որ հարցերից վիավորված և դառնացած են մնացել, թող անկեղծ լինեն Աստծո առաջ և իր ձեռքերը բարձրացնեն, խնդրում եմ ոչ մեկը ձեր աչքերը չբացեք, անգամ իմ աչքերը փակեք, որովհետև ես ոչ թե ունեմ կարիք տեսնելու քեզ, այլ Աստված ուզում է տեսնել քո անկեղծությունն ու ապաշխարությունը, քո անկեղծությունը և ապաշխարությունը, ուղղակի ձեռքը վերնամ և ասա, Հիսուս, ես ուզում եմ թողնել վիավորանքը, ես ուզում եմ հրաժարվել դառնությունից, ես հրաժարվում եմ վիավորված մնալուց, ես կատարելու եմ իմ ընտանցքը Հիսուսի անունով, շնորհակալ եմ Տեր, սիրելի Հիսուս, խնդրում եմ, որպեսզի քո եկեղեցու մեջ դու մարգոսներ բարձրացնես, ովքեր կկակնեն աստվածային ճիշտ դիրքի մեջ, ովքեր կնախընտրեն չմնալ վիավորված, խնդրում եմ բոլորդ ոտքի կակնեք աղոթքի համար, սիրելի Սուրբ Հոգի, քո ժողովրդին առաջնորդի իր դեպի բժշկության սենյակ, քո ժողովրդին առաջնորդ իր դեպի իրենց բժշկությունը,
քո ժողովրդին առաջ լուրջ իր դեպի իր ծովությունը։ Ես որ դու կկապնես ճիշտ դիշքի մեջ Աստված զոլապոր ձևով կօգտագործի քեզ։ Հավատարմությունը այն է, որ քո հողի, ղեկավարի, ամուսնու, տնօրենի կողմից եղած ճիշտ սահմանափակումները քեզ չեն կապնեցնում։ Առաջ գնալուց, աճելուց, նվիրվելուց և մեծ առաքելություններ այն ժամանակ քո կարիքը ունենա։ Շնորհակալ եմ Աստվածին, խնդրում եմ սիրելի Սուրբ Հոգի, որպեսզի ամեն մեկի մեջ բերես հայտնություն, ամեն մեկի մտքերի և սրտի մեջ ունենալու Մարկոսի դիրքը, ապրելու Մարկոսի դիրքի մեջ, որտեղ վիրավորված չեն մնա, որտեղ կկապնեն կյանքի մեջ օրհնություններ ունենալու համար։ Վիրավորանքը շատ հաճախ մարդկանց զրկում է իր օրհնություններից, որովհետև մարդկային փոխհարաբերության մեջ վիրավորված մարդիկ աստունավետ չէ։ Վիրավորված մարդկանց հետ գործելը աստյուն չի տալիս և հարմարավետ չէ։ Վիրավորված մարդի, դառնացած մարդի ավելի շատ փակվում են իրանք իրենց մեջ, զրկելով իրենց աստվածային օրհնություններից։ Բայց մարդը կորոշի չվիրավորվել։ Մարդը կորոշի ամեն տեսակի դառնություն կողքի դնել և կապնել Մարկոսի դիրքի մեջ։ Մարկոսի պես, Հուդայի առյուծը, որը մեր տիրոջ խորհրդանիշն է, կգործի իր միջոցով։ Մարկոսը հրաժարվա Բարնաբասի և Պողոսի հետ քայլելուց, ձգտելով հավուկության կամ գուցե օգնել էր, բայց նույն Մարկոսը տարիներ հետո չվախեցավ Քրիստոսի համար նահատակվելուց Ալեքսանդրիայում, ու իր մարմինը գետին կծած քաշում են գետի վրա այնքան ժամանակ, մինչև որ ինքը կմահանար։ Բայց վկայություն կա, որ դրանից առաջ Աստծո հրեշտակը կապնավ իր կողքին և ասաց Մարկոս, դու նահատակվելով միանալու ես նահատակների խմբին ու երկինքը սպասում է քեզ։ Գիտեք, հրաշալի խոսքեր, ես մտածում եմ, որ յուրաքանչյուր քրիստոնյայի համար պատիվ է լինելու մեկը, ու երկինքը սպասի, ում երկինքը կսպասի և կդիմավորի նրան։ Սիրելի Սուրբ Հոգի, մենք քո փառավոր ներկայության մեջ ամենում ենք քո իրական սիրո օրհնությունը։ Ես ուզում եմ առաջ հրավիրել Մարկոսների, ովքեր որ նախընտրում են լինել Մարկոսներ, թող առաջ գա, ովքեր որ ուզում են իրանք իրանց կյանքի մեջ ունենալ Մարկոսի դիրքը, թող առաջ գա։